Իրանում որքանով են Հայաստանը ճանաչում։ Եւ ընկալումների հարց կա այստեղ, նաև իրենք նայում են որպես պարսկական մեծ կայսրության մի մաս Հայաստանը, թե առանձին ինչ-որ միավոր։ Կարող եք պատկերացնել, ուրեմն մի անգամ մեր ռեկտորի հետ, երջանկահիշատակ Արամ Սիմոնյանի հետ Իրանի համալսարանում ենք եւ մեզ հենց համալսարանի իր սենյակում ճաշկերույթ էր տալիս ռեկտորը։ Ես ռեկտորի կողքն էի։ Ասաց, պարոն Մելիքյան, հայերը Իրանում քանի միլիոն են։ Ես հանկարծակի եկա։ Ասեցի, անկեղծ ասած, չգիտեմ, ձեր կարծիքը։ Ասաց, 5 միլիոն կլինեն։ Ասեցի, ճիշտ ասած, ես ստույգ թիվ չգիտեմ։ Ասի, բայց դուք որտեղից եք թե 5 միլիոնը։ Ասաց, որովհետև իմ ամեն մի հինգերորդ պրոֆեսորը հայ է։ Կարող եք պատկերացնել։ Մեծ քիչ են իրականում։ Դուք պատկերացնում եք, մենք ինչ ուժ ենք։ Ուզում եմ ասել, որ իրանցիները լավ են ճանաչում հայ գիտնականին, հայ միտքը եւ հայ խելքը։